Մեր տորթը հետ տվեք, խնդրում ենք։ Չեմ դիմումի։ Այո, դիմում է։ Թերթերի քանակը մենք ցանկանում ենք տեղում լրացնել։ Ուժեղ Հայաստանը կնիք չունի։ Ոչ։ Նաև կանոնադրությունն էլ կտրամադրենք։ Բաշիկին դրական ցուցակ։ Բոլոր էջերը ստորագրած եւ Բոլոր էջերը ստորագրված, կնքված նոր դարաշրջան կուսակցություն։ Բայց բոլոր կուսակցությունները պիտի ստորագրեն։ Հենց այդպես էլ կա։ Հա, բայց ինչ։ Որովհետեւ սա ուժեղ Հայաստանինն է։ Հա, կլինի։ Սկսա։ Սա էլ ընդհանրականն է, առանձին առանձին եւ ընդհանրական։ Հա, դուք բերել եք նաև մինչև 1-ից մինչև 30։ Այո։ Նաև համագումարի որոշումները։ Կանոնադրությունները։ Ուրեմն եկեք այս փաստաթղթերը խնդրեմ կողք դնենք, սա ևս արկղը կարող ենք արդեն։ Հա։ Սա ընդհանուր, չէ, սա էլ ընդհանուր չի։ Ընդհանուրը սա է ընդհանուրը, ուսումնասիրում ենք։ Այս կողք դնենք, հա, չխառնվի։ 199 թեկնածուներից բաղկացած։ Ճիշտ է, քանի թերթ է։ Ընդհանուր առմամբ թերթի քանակը։ Չէ, չէ, դաշինքին դրական ցուցակ։ 12 թերթ։ Եթե դաշինքում ընդգրկված նախընտրական ցուցակ։ Ընդհանուր Անդրագիր է։ Այստեղ էլ ավելացնենք։ Երևի կարանք ստեղ ավելի գնանք։ Հա, օքեյ։ Որ խնդրեմ, այստեղ կնշեք, արդյոք կարելի է թերթել։ Այս դուք պիտի նշեք։ Հա, ես ուղղակի ուզեցի, որ դուք ձերը հաստատեք, որ նշեք։ Եթե կարելի է, Մենք չկա մարդ։ Հա։ Մերսի։ Քանիս եք գրում, բայց նկատի ունեք ընտրական ցուցակները դրա, թե Ամբողջական։ Ամբողջական։ Այո։ 190, հա, ընդհանուր հաշվել եք, եթե կարելի է, մատիտով դնենք։ Հա, մատիտով դրեք։ Հա, 190 ճիշտ է։ Հա, նորմալ է, այդ, այս բանը այդպես բաց ա լինում։ Հա, գլուխ էլ գրել ենք, մենք նախնական հաշվել ենք, այո։ Հա, մեկի մոտ դիպլոմը երկու էջ է, մեկի մոտ երեք էջ է։ Անձնագրերի հետ կապված էլ ա լինում, նույնականացման քարտ եւ անձնագիր։ Մենք կարանք փոխանցենք նաև համագումարի որոշումները։ Առանձին ընտրական ցուցակների երեք հատ քարտ, չէ՞։ Այո, Այո։ առաջադրումները։ Իսկ քանի, իսկ կանոնադրությունները։ Այո, Ուժեղ Հայաստան, նոտարական վավերացմամբ։ Նոր դարաշրջան։ Այս մի նոտարն էլ է։ Հա։ Ինձ թվում է ուղղակի այդ պահին քարտրիջի խնդիրը հաղթահարվել է։ Կամ մեկը մյուսին հաջորդել է։ Էլ մյուս գործընկերոջ։ Կանոնադրություն։